Ուրախացրեց եւ ճանկացրեց, որովհետեւ ինձ վահեսը վերածնվել բանից մոտ։ Ընդամենը օրեր առաջ լույս աշխարհ եկած այս աղջիկը մարմնավորում է Մխիթարյանների ընտանիքի վերածնունդը։ Երբ թվում էր, թե միակ արու զավակին կորցնելուց հետո կյանքը կանգ է առել, պատերազմից ուղիղ 3 տարի անց ծնվեց Վանեն։ Եկավ իր հետ բերելով կյանքի նոր գույն, իմաստ եւ ապրելու հույս։ Վանեն ամբողջությամբ փոխեց մեր կյանքը, փոխեց դեպի լավը։ Մեր մեջ արդեն արթնացավ ապրելու հույս, նպատակ։ Երբ որ նայում ենք իրան անմեղ հայացքին, այն որ սենց աչքները հենց պարզած նայում ենք, ոնց որը խնդրի, որ մենք իրան պարտավորենք, պահենք, մեծացնենք, հասցնենք իրան նպատակներին, այն ինչ որ իրան ապերը չի հասցրել, ինքը մեր օգնությամբ մեզանով հասցնի։ Վանը մեր ընտանիք վերեց մի հատ ապրելու իմաստ, որ մենք ապրենք, տունը լուսավորվեց, մեր կյանքը փոխվեց, մեզ ապրելու հնարավորություն տվեց, ու բոլոր մեր զինվորները, բոլորներ իրան եղբայրներն են, ու կյանքը տվելով այսօր այդ երեխեք ծնվել են։ Վանեին լույս աշխարհ բերելու որոշումը ծնողները կայացրել են ընտանիքով, թեև վստահ էին, որ հեշտ ճանապարհ չի սպասվում, բայց որոշեցին պայքարել։ Միասին անցան նախածննդյան բոլոր դժվարություններով, հաղթահարեցին առողջական լուրջ խնդիրներ և հասան իրենց նպատակին։ Բալիկ ունենալու միտքը մեզ տվեց մեր աղջիկը, մի անգամ առավոտ շուտ քնիցելավ, վազելով եկավ մոտս, թե մամ երազ եմ տեսել, երազիս մեջ Վահեն եկավ, մի հատ աղջիկ երեխու ձեռք բռնած, խնդրում եմ աղաչում եմ, ինձ համար մի հատ քույրիկ բերեք, կապ չուն, ուզում ա քույրիկ լինի, ապե լինի, մի հատ ենքանավոր ես մենակ չլինեմ։ Դե մենք էլ ճիշտ ընդհանրապես չկար այդ միտքը, չէինք պատկերացնում այդ տարիքում այս ամեն ինչից հետո ոնց կարելի ա։ Աստված մեզ վիրևից նայեց, չանտեսեց և պարգևեց մեզ բալիկը։ Ոնց որ վայես եմ մեծացրել, ոնց եմ Վանեին, ինչ որ չեմ կարացել, չենք կարացել Վահի, մենք անենք, կանենք Վանեիս համար։ Վանեն ծնվեց Վահի երկնային օրհնությամբ, վստահ են ծնողները, և դրավկայությունն է նաև այն, որ հղիության 9 ամիսների ընթացքում տիկին Լուսիկն անընդմեջ զգացել է որդու ներկայությունը, նրա շունչն ու ուժը, որն իրեն թույլ տվեց չհանձնվել ոչ մի պարակայում։ Իսկ հիմա այդ ուժը դարձել է Վանեն, որն իր գոյությամբ լույս է սփռում ընտանիքում։ Ես ամեն անգամ, երբ որ շատ վատ էի լինում, շատ ծանր վիճակների մեջ է լինում, երբ հասցնում ենք հիվանդանոց, այս ասենք, այդ ամբողջ գիշեր ինքը իմ մոտ էր երազներով։ Պարտադիր, չկար մի օր, որ ես ինձ վատը զգամ, ու այդ գիշերը երազիս մեջ ինքը չլիներ ինձ հետ։ Ու նույնիսկ մի անգամ էլ եկապարկեցի, ստեղ շատ վատ էի, երազիս մեջ եկավ, սենց ժպտալով ուրախացած, մամ ասեց, գիտես չէ, գալու եմ ես գալու եմ ու քո սրտի ուզածը կատարեմ։ Եվ Վահեի խոստումը իրականություն դարձավ, իր ծնունդով Վանեն ծնողներին նորից երազելու հնարավորություն տվեց։ Փոքրիկի անունն էլ պատահական չի ընտրված, Վահե անվան նմանությամբ են կոչել նորածնին, թե ոչ մի պարագայում Վանեն չի կարող զբաղեցնել եղբոր տեղը կամ լրացնել նրա պակասը, ասում է մայրը, բայց եղբոր հետ իր նմանությամբ բազմաթիվ հիշողություններ է արթնացնում։ Վանեին, որ դրեցին մոտս, ինձ թվաց Վահենը, մի քիչ մաշկի գույննա տարբեր, այն որ նույն դեմքը, նույն քիթիկը, նույն բերանը, ու նույնիսկ ասենք, որ նկարները ով նայելա, բոլորը սենց շշմել են, որ ես քան նմանություն։ 44-օրյա պատերազմում Վահե Մխիթարյանը կռվի մեջ է մտել հենց առաջին ժամերից, թեև ծնողներին վստահեցրել էր, թե ապահով վայրում է։ Լինելով տանկիստ, առաջադրանքները կատարել առաջնագծի երկայնքով, հաջողությամբ լուծել իր առջև դրված խնդիրները։ Հրամանատարի հետ հակառակորդի թիկունքից 2 տանկ է արգրավել։ Պարզվեց, որ ոչ միայն մասնակցել են, այլ բավականին փորձությունների մեջով են անցել, շրջափակման մեջ են ընկել 2 ընկերով։ Ես մանկերոջն ասել եմ, արի հող ու խոտ լցնենք վրներս, որ չնկատեն, որ մարդ կա ստեղ, ու որ փրկվել են, ասեց, եթե մենք այսքանից հետո փրկվեցինք, մենք անմահենք։ Շատ էր հայրեն ասեր, ոչ բանի չէր վախում, ու շատ սխրագործություններ ա կատարել, որ դաժե ես այս տարիքին կարող այդ բան չանել, ինչ որ ինքն արել, ինչ որ 18-20 տարեկան երեխեքն են արել, ոնց որ հատուկ իրանք ծմած են, որ այդ կռիվը կռվեն և հաղթեն, կյանքերն ինտան։
մեր բոլոր տղաները հաղթողներ են, ասում է Վահեի հայրը։ Պարտությունը նրանց անգամ մոտ չի եկել, եւ նոր ծնունդներով ծնողներն ապացուցում են, որ իրեն զավակների գործը շարունակվելու է։ Ինչպես Վահեին, Վանեին նույնպես մեծացնելու եւ դաստիարակելու են հայրենիքն ասաման սիրելու ու պաշտպանելու գաղափարով։ Անպայման, միանշանակ։ Միանշանակ մենք այն ազգն ենք, իմ կարծիքով, որ մենք հայրենիք սիրող ազգ ենք, մենք պայքարող ազգ ենք եւ մենք պարտավոր ենք ոչ միայն մեր երեխաներին սովորեցնենք, մեր երեխաներին պարտավորեցնենք, որ հայրենիքը սիրենք։ Եվ չէ որ այդ հայրենիքի համար է զոհվել իրան եղբայրը, եւ պարտավոր է ինքը սիրի, պաշտպանի եւ հայրենասեր լինելով ինքը կարողանա արժանի քույրիկ լինի իրան եղբայրը։ Եվ վերջում ամենակարևորը, Վահեի հարազատները Վանեի նման լույս են մաղթում մյուս բոլոր հերոսացին ընտանիքներին, վստահեցնելով, որ ծնունդներն իրենց ընտանիքներում խորհրդանշում են նաև մեր հայրենիքի վերածնունդը։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ